Բարև բոլորին և եկեք իրար հետ պատրաստվենք, որպեսզի գնանք Digifix-ի համար պատկաստ նկարելու։ Ուրեմն հիմա գնալու եմ նկարեմ պատկաստը այն վիդեոյի համար, որը մամայի ծնունդի հետ է կապված։ Լավ, ուզում էի մազերս ինչ-որ սիրուն բան անի, բայց չի ստացվում։ Ես հիմա գնալու եմ կենտրոն ու անկեղծ մի քիչ ամաչում եմ, դեռ իմ մեջ այդ ամաչելու բանը կա, մարդկանց մոտ տիպը խոսալ, որովհետև միշտ, եթե դու կամերա, չգիտեմ, ինչ-որ քեզ նկարում են ու դու ինչ-որ բան խոսում ես, միշտ մարդիկ նայելու են, այդ նորմալ է։ Նայում Digifix-ը գիտի, որ այս վերջին պատկաստները ես միշտ անում եմ դուրսը ու դուրսը միշտ լիքը մարդ կա։ Ու ընդհանրապես կարող է ինձ այնց չի երևում, բայց ես չեմ ասի, որ շատ ամաչկոտ մարդ եմ, բայց ամաչկոտ մարդ եմ։ Եթե ինչ-որ բան իմ համար սխալ անեն, օրինակ ես ինչ-որ բան պատվիրեմ ու այդ պատվերը ինձ սխալ տան, ես կամաչեմ, գնամ, ասեմ կներեք, սխալ եք արել։ Նորմալ չէ, պետք է դրա վրա աշխատեմ ու միշտ через տենց слёзы и стыд ես գնում եմ ու այդ մարդուն ասում եմ, որ կներեք, դուք իմ կոֆեն սխալ եք սարքել կամ դուք այս բանը սխալ եք արել։ Հենց դրա համար էլ Աստված ինձ երևի տվել է այնց ծնողներ, որ ինձ միշտ տենց ստիպում են, որ ես իմ կոմֆորտ զոնայից դուրս գամ։ Լավ, իսկ հիմա եկեք ձեզ ասեմ ինչից եմ ես լուրջ ամաչում ու անկեղծ չեմ հասկանում, խե եմ այդ ամեն ինչից ամաչում, բայց ամաչում եմ։ Առաջինը, ես ամաչում եմ դասատուի մոտ քսվելուց։ Ամենառանդոմ բանը ասացի։ Չգիտեմ, ես ինքս չեմ հասկանում, խե եմ ուղեղը տենց մտածում։ Երկրորդը, ես սկսում եմ շատ ամաչել, երբ իմ ծնողները ինձ գովում են ուրիշների մոտ։ Մաման ասում է, որ այդ պրոբլեմն է, որ ես չեմ սիրում, երբ ինձ գովում են, բայց գիտեք, հետաքրքիր է, նա համ էլ նեղվում եմ, երբ ինձ չեն գովում։ Դրա համար, Էվա ջան, что происходит с твоим мозгом։ Համ դուրդ չի գալիս, որ քեզ չեն գովում, համ դուրդ չի գալիս, որ քեզ գովում են։ Հիմա պետք է հասկանանք մազերիս հետ ինչ եմ անելու։ Սպասեք, ես մի հատ ободок ունեմ, դե սիրուն դնեմ, կարող է։ Չեմ ասի, որ լիովին դուրս գալիս եմ, բայց օքեյ, имеем то, что имеем։